Բողջույն։ Եթերում է Viral TV։ Ձեզ հետ է Ալա Ռաքելյանը, Մելինա Սիսյանը եւ Անիկ Արապետյանը։ Մենք այսօր կխոսենք մեր դպրոցում տեղի ունեցող նորությունների մասին։ Դե գնացինք։ Պատադի հետազոտողների ակումբ, գդուբե հյուրադոց, բրցույթների։ Այնտեղ մասնակցելու են տարբեր դպրոցից երեխաներ եւ ընտրվելու են հաղթողներ։ Բոլոր դպրոցներից երեխաները ցույց է տալու երեքակա փորձեր, որոնցից ընտրվող հաղթողը ստանալու է դվերը։ Մրցանակը։ Եվ մեր դպրոցում բացվել է երկու նոր ընտրություններ՝ քիմիա եւ ինժեներական ընտրություն։ Իսկ հիմա մենք այցելենք ինժեներական ակումբը, տեսնելու թե այնտեղի երեխաները ինչով են զբաղվում։ Հիմնականում 3 հատվածներ են։ Առաջի հատվածը այս հատվածն է, էլեկտրոնիկայի հատվածը։ Որտեղ էլեկտրոնիկայի հատվածը պատրաստում են պլատաները, այն ամեն ինչը կապված է էլեկտրատանության հետ։ Երկրորդ հատվածը այս մասն է։ Այս մեխանիկական հատվածն է։ Ինչ-որ ինչ-որ ռոբոտն է, ինչ-որ սարքն է, մեխանիկայի հատվածը պատրաստում է այս մասում։ Այդ մեր գործիքներն են, որտեղ կարողացած մեխանիկական մասերը սարքելու համար։ Երրորդ հատվածը լուսաբանման մասն է, որտեղ բացի քննարկումն է, որտեղ սովորացնում են ծրագրերը։ Որտեղ ցանկացած ռոբոտ բաղկացած է ինքը մեխանիկայից ու ծրագրից։ Բացի մեխանիկայից, ծրագիրը այս մասում ենք սովորացնում, ցանային հատված։ Իսկ այս մասը հաստոցների հատվածն է, ծրագրային չպել հաստոցները, ես մյուս հաստոցը, երի թվածրագրային ղեկավարման հաստոցը նախատեսված է մետալների համար՝ երկաթ, ալյումին, բրոնզ, լատուն։ Իսկ ձեր կարծիքով երեխա քայ տարեկա այս կարող է զբաղվել ինժեներությամբ։ Ինքացքով 5 տարեկանից արդեն կարա զբաղվել։ Հա, հաստատ է, որտեղ այս ֆունդամենտը ինձ այդ տարիքում ա դրվում, սերը դեպի ինժեներություն։ Իսկ բարձր շեմը տարիքային արդեն գործություն չունի, արդեն ինչքան բարձր է կարազբալ։ Իսկ այս հատվածում արդեն 3D printer-ներն են։ Հա, ցանկությունը առաջանում է շատ ելի մոտ, ամենակարևորը գիտեք ոնց, երեխաները սկզբնական շրջանում, որ ասենք հետաքրքրությունը առաջանում իրենց մոտ զբաղվել ինժեներությամբ, մենք գտնում ենք այդ երեխաներին, փորձում ենք դասնել, թե այդ իրենց առաջացած հետաքրքրությունները ավելի զարգացնել, ավելի մեծացնել հետաքրքրությունը։ Իսկ ինչ արդեն միջի դպրոց որը բաղկացած է մի քանի մասերից, ասենք շարժիչներ, հեռակառավարման այդ մասերը, իր ուղեղը, ու այս մյուս դետալները, ասենք բոլորը տպվում է հաստոցներով, 3D printer-ներով, այսինքն ամբողջ լաբորատորիան աշխատում է, էլի ես մի դրոնը սարքելու համար։ Դա մեխանիկական մասը, էլեկտրոնային մասը, ծրագրային մասը։ Իսկ ուրիշ ինչ պատրաստվել է դրանք։ Ուրիշ ինչ այսօր մենք կպատենք Եղիշեջարենցի կենսագրությունը և ասենք կարտասանենք Եղիշեջարենցի ստեղծագործություններից, քանի որ այսօր նրա ծննդյան տարեդարձն է։ Եղիշեջարենց Եղիշե Սողոմոնյան ծնվել է 1897 թվականի մարտի 13-ին Կարսում, երկար տարիներ ճարենցի ծննդավայրը գիտնականները եւ բանասերները վիճում էին։
Վիճելու առարկա էր նրանց համար դա դարձել, որովհետև նրա թղթերում պահպանվել էր պարսկական միանձնագիր, որտեղ նշված էր, որ նա ծնվել է Պարսկաստանի Մակու քաղաքում։ Բանն այն է, որ 1915 թվականին Չարենցի իր ընկերոջ Գևոր Կաբովի հետ մեկնում է Կարս Նորաբաց հայկական դպրոցներում ուսուցչությամբ զբաղվելու համար, բայց քանի որ Հայաստանի Հանրապետության օրենքի համաձայն զինապարտներին չէր թույլատրվում ուսուցչությամբ զբաղվել, նրանք օգտագործելով Չարենցի հոր Աբկար տղայի ապերը ձեռք են բերում պարսկական անձնագրեր։ Իրական Չարենցի ծնողները Պարսկաստանի Մակու քաղաքից էին, և բահամազային բանաստեղծի ավագ եղբոր Սերոբի վկայությունը Սողոմոնյանների ընտանիքը 1883 թվականին տեղափոխվում է Էրզրում, այնուհետև Կարս։ Ես Մերին եմ քչոյին, Չարենցի եղբայր Սերոբը հոր հետ առևտրով էր զբաղվում և ապրում էր մինչև ծերություն, իսկ Գեղամը 1937 թվականին Ստալինյան բռնությունների զոհերից։ Քույրերից Աննան բնակվում էր Երևանում, իսկ Աշխենը, ով փոքր տարիքում ծաղիկի վանդությունից կորցրել էր տեսողությունը, եղբոր Գեղամի հետ բնակվում էր Լենինգրադում։ Չարենցի մյուս քույրը Մարիամը իր ընտանիքի հետ զոհվում է մեծ եղեռնի տարիներին։ 20-րդ դարի սկզբին Կարսում կային մի քանի ուսումնական հաստատությունների եռամիա ուսումնարանները, որ գործում էին 1880 թվականից կաթոլիկ եկեղեցական ծխական ուսումնարաններում, քաղաքային Մեգդասիա դպրոցը, Ջամբազյանի 3-րդ կարգի մասնավոր դպրոցը և 1905 թվականին բացված լուսավորչական եկեղեցին կից ծխական դպրոցը։ Չարենցն իր սկզբնական կրթությունը ստանում է Ջամբազյանի դպրոցում 1908-ից 12 թվականները։ Պատանի Եղիշեն սովորում է Կարսի ռեալական դպրոցում 1912 թվականին, Թիֆլիսի լույս տեսնող Պատանի Ալմանախում տպագրվել է Չարենցի առաջին բանաստեղծությունը։ Իշեր Չարենց, ով կհանդիպի, ով կբարևի, ով կհանդիպի, ով կբարևի, ում հոգեհամբույր խոսքը կլսեմ, ում ուրախացած դեմքը կբարևի, բարեկամական հրճվանքով վսեմ, ով կհամբուրի, ով կհեկեկա, ով կհիանա անսուտ հրճվանքով, ուցե աշխարհում դուրսը մեկը կա, որ ապրում է իմ անուրախ կյանքով, ուցե իմ սրտում, երկերում իմ մոտ, խոսկերում ասված իմ հոգու մասին, հեռավոր մեկի անրջանքն է իմ սուտ, նետված աշխարհի անսուտ երազին, ուցե ապրելով նրա երազում, երգում եմ նրա տագնապները խոր, և թվում է ինձ աշխարհի մուժում, որ ինձ եմ երգում կյանքս մենավոր, ողջույն քեզ անհայտ անծանոթ ընկեր, խաղաղություն քեզ հեռավոր եղբայր, ողջույն ձեզ չծնված կյանքեր, ես եղբայրորեն ու մտերը մաբեր, ողջունում եմ ձեզ անցած խավարի, իմաստուն տխուր ժպիտով բարի։ Գիտեք, որ գարուն է արդեն, դյութում են շրթերը վարդե, սրտերը կրակ են ու բոց, գիտեք, որ գարուն է արդեն, բոլորը թափվել են փողոց։ Այս, իսկ հիմա ես կխոսեմ կոմպոզիտորների մասին, և դրա հետ մեկտեղ մենք կլսենք գեղեցիկ նվագներ։ Իսկ հիմա կնվագի Անի Կարապետյանը, Ալեքսանդր Սպենդարյան, Էզելի։ Ալեքսանդր Սպենդարյան ծնվել է 1875 թվականի նոյեմբերի 1-ին, հայկական հինտոմարով հոկտեմբերի 20-ին, դա մահացել է 1877 թվականին, երաժշտական ուդակությունները նրան փոխանցվել են Կորինթ, ով հաճախ էր նվագում հայկական ուդակ
Իսկիբա կդվագի բերի դերսիսյադը վաղաշապատի պարս։ Արդը բաղաջոյան։ Thank you.